Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շարունակում է իր հակահայկական հռետորաբանությունը։ Նախ նա հայտարարել էր, թե Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակի մասին խոսք գնալ չի կարող, ապա առաջարկել Նախիջևանն Ադրբեջանի արևմտյան հատվածին կապող միջանցք ստեղծել։ Ալիևը վստահեցնում է իր գաղափարին Վլադիմիր Պուտինն ու Ռեջեփ Թայիպ Էրդողանը դրական արձագանք են տվել։ Ղարաբաղում նոր միջանցքի մասին Ալիևի հայտարարությունը Կրեմլը չի մեկնաբանում, սակայն շեշտում է տրանսպորտային հարցերը գտնվում են Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների օրակարգում։ Այսքանով Ադրբեջանը սակայն չի բավարարվում։ Նոյեմբերի 17-ին Թուրքիայի խորհրդարանը հավանություն էր տվել նախագահ Էրդողանի Ադրբեջան զորք ուղարկելու հրամանին։ Փաստաթղթի համաձայն նրանք այնտեղ կարող են մնալ մինչև 1 տարի։ Էրդողանը հայտարարել էր, որ Անկարան և Մոսկվան հուշագիր են ստորագրել Ղարաբաղում հրադադարի վերահսկման կենտրոնի մասին և թուրք զինվորականները կմասնակցեն համատեղ խաղաղապահ առաքելությանը, սակայն պաշտոնական Մոսկվան հերքում է, նշելով, որ Ռուսաստանն ու Թուրքիան Ղարաբաղի հարցով կաշխատեն Ադրբեջանի տարածքում մոնիթորինգային կենտրոնի միջոցով, սակայն համատեղ խաղաղապահ ուժերի մասին խոսք գնալ չի կարող։ Այսպիսով Ադրբեջանը, Թուրքիան և Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղի մասին իրարամերժ հայտարարություններ են տարածում։